Անմիջանյան Սոչիում կայացավ Եռակողմ հանդիպումը, դուք ընդհանրապես ինչ հասկացաք այդ հանդիպումից, այսինքն Փաշինյանը կարողացավ ինչ-որ ուղերձներ տեղ հասցնել, թե ոչ, և ի վերջո նաև այդ ամենի արդյունքում այն հայտարարությունը, որ ընդունվեց, ըստ ձեզ որքանով է բխում Հայաստանի շահերից։ Նախ խնդրանքս մեր համակարգացիներին ֆիքսել հետևյալը. Փաշինյանը արդեն որիորդ անգամ, ոչ միայն դրսում, այլ նաև Հայաստանում, խոսում է միայն ներքին լսարանի համար։ Այդ թվում նաև Սոչիի հանդիպման, այսպես ասած, բացատվածը, հա, որ երեք նախագահները խոսում են, թե ինչի վերաբերյալ են պատրաստվում բանակցել, այսպես ասած, այնտեղ կապիտուլանտը փորձում է հիշատակել գերիների հարցը, խոսում է Հայաստանի տարածքում գտնվող Ադրբեջանի զինյալների մասին եւ այլն, եւ այլն, եւ այլն, ոչ միայն Ադրբեջանի, իսկ ոչ թե գործունեությունների։ Բայց հանդիպման արդյունքում ընդունված հայտարարության տեքստում նշված կետերից ոչ մեկի մասին հիշատակում չկա։ Ուստի մենք իրավունք ունենք կարծելու, որ վաստակաշատ մանիպուլատորը, ես խոսում եմ Փաշինյանի մասին, հերթական անգամ փորձում է մանիպուլացնել մեր ժողովրդին, ասելով, որ իբր տեսեք, հատուցում պահանջող հայացքով ես ես կետերը բարձրաձայնել եմ, կամ պատրաստվում դրանցից խոսեմ։ Հիմա երկու տարբերակ կա, կամ ինքը այնքան ապիկար բանակցող է, որ մի քանի առաջնահերթություն ուներ, մեր երկրի կենսական շահերն են դրանք, դրանք տեղ չեն գտել վերջնական փաստաթղթում, կամ տարբերակ երկրորդ, ինքը շարքային սուտասան է, ով ինչպես հունվարի 11-ին, երբ որ ինքը պիտի մեկներ Մոսկվա և իրեն չէին թողում քաղաքացիները, բոլորս միասին հասնել օդանավակայան, ու ինքը փորձում էր ներկայացնել, այդ գնում եմ Մոսկվա գերիների հարցը, խոսեմ, ինձ ընդդիմությունը թույլ չի տալիս հասնեմ այնտեղ, արդյունքում Մոսկվայում պարզվեց, որ օրակարգում այդ հարցը չկար, ոչ թե համաձայնության չեն եկել, ոչ թե քիչ են խոսել շատերն, չկա օրակարգում, չի խոսվել այդ հարցի մասին, նույն պատմությունը այստեղ է, վերջնարդյունք միակ, տեսանելի վերջնարդյունք համարվող հայտարարության մեջ, որևէ մի Հայաստանի, մեր երկրի, մեր ժողովրդի շահերից ան ուղղակիորեն բխող կետ չկա։ Այնպես որ ինքը թե իր ասուլիսի ժամանակ, թե այդ օրը խոսում էր միայն ու միայն ներքին լսարանին մոլորեցնելու համար։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մեր համակարգացիների շրջանում այդ սուտը, այդ խայծը ուտողներ այլևս չկան, կամ գոնե օրորի պակաս։ Տեսեք, Փաշինյանը ասում էր, որ հայկական կողմը շահագրգռված է, Հայաստանը որպեսզի ճանապարհները ապաշրջափակվեն, բայց Պուտինը միջանցք բառը օգտագործեց այդ ժամանակ։ Ինչ եք կարծում, սա պատահականություն էր, թե հենց այդ բարերի շրջանակում է քննարկվել, այդ օրակարգում է եղել, և ինչ եք մտածում դրա շուրջ, ասում է, որ տնտեսության առումով դա բավական բարենպաստ պայմաններ կստեղծի, և աբսուրդ է կարծել, որ հայկական կողմը պետք է դրան դեմ լինի, քանի որ կարծում են, որ տարիներ շարունակ մյուս երկրներն են այսպես ստիպել, որպեսզի Հայաստանը մնա այսպես շրջափակված և բազմաթիվ տնտեսական արտոնությունների չօգտվի։ Այն երկրները, որոնք տնտեսական զարգացումս գերադասում են անվտանգային երաշխիքներին, այդ երկրների մեծ մասը այլևս գոյություն չունի, դա մեկ։ Երկրորդ, այդ ճանապարհը, հարցրեք ցանկացած փորձագետի, այդ ճանապարհը տնտեսական տեսանկյունից որևէ արժեք չունի, այդ ապրանքային ծավալը չկա։ Մեկ, երկրորդ, ես շատ մեծ ուշադրությամբ կնայեմ Հայաստանի այն բիզնեսմեններին, այն տնտեսվարողներին, որոնք պատրաստ կլինեն իրենց բեռները այդ ճանապարհով առկա անվտանգային երաշխիքների և անվտանգային ընդհանուր իրավիճակում ուղարկել որևէ տեղ։ Մարդիկ հիմա սրանց իշխանության օրոք Սյունիքի մարզով են անվտանգ երթև եկել, չեն կարողանում։ Դուք խոսում եք, որ իրենք պիտի կարողանան, այս խունտան պիտի կարողանա ստանա երաշխիքներ բեռների անվտանգության, կամ ես ուզում տեսնեմ, այդ որ տնտեսվարողն է, բացի որոշ ԿՊԵ-ականներից, որոնք համարում են, որ դա նորմալ է, այլ մեր խնդիրները թողած, Արցախի խնդիրը թողած, դե հա նորմալ է, տնտեսական ճանապարհ է եւ այլն, ներկայացություն բացենք եւ այլն, ես խոսում եմ իրենց պատգամավորների ցնդաբանությունների մասին։ Ուստի այս ճանապարհը ոչ թե տնտեսական տեսանկյունից հետաքրքրական է։ Անկեղծ ասած, իմ վերլուծությունները հուշում են, որ տարածաշրջանում, ճիշտ ասած, բացի Ադրբեջանից ու Թուրքիայից, ես երկիր չգիտեմ, որին հետաքրքրում է այդ ճանապարհը տնտեսական տեսանկյունից։
համենայնպես որևէ մեկը չի արտահայտվել դերատնտեսական կարևորության մասին, սա քաղաքական ճանապարհ է և անընդունելի է միջանցքային տրամաբանության գոյություն առասարակ, այսպես կոչված էքստրատերիտորիալ լուծումները, և ցույց կտա մոտ օրերի, նաև միջկայատեսչական հանձնաժողովի հանդիպումը, թե ինչ է, որ բոլոր նախագահները որակեցին որպես շատ լավ այդ աշխատանքը, այդ միջկայատեսչական աշխատանքները, մոտ օրերս ըստ ամսի 26-ի հայտարարության մոտ օրերս պիտի լինի դրա հանդիպումը, ուստի պիտի սպասենք նաև դրա հայտարարությունը։ Դուք չեք հավատում Փաշինյանի նշած այդ խաղաղության դարաշրջանի բացմանը, որի մասին նա բազմիցս խոսում է։ Ես չեմ հավատում Փաշինյանին վերջակետ, նախ այդպես վերցնենք նախադասությունը։ Երկրորդը, խաղաղության դարաշրջան, որում մայիսի 12-ից Հայաստանի մեկ կետում, իսկ նոյեմբերի 16-ի իրադարձություններից հետո, մինչև էդ էլ տարբեր իրադարձությունների արդյունքում, մի քանի կետում Հայաստանի սուվերեն տարածքում Ադրբեջանի և ըստ որոշ տեղեկությունների նաև Թուրքիայի զինյալներ են, չէ, ես այդ խաղաղությանը չեմ հավատում։ Պարոն Մամիջանյան, ինչ է անելու ընդդիմությունը, այսինքն սպասելու եք Փաշինյանի հաջորդ քայլերին, թե ընդդիմությունը իր սեփական օրակարգը շարժելու առաջ, մասնավորապես պատիվ ունեմ Դաշինքը, շարունակելու է ազգային ժողովի շրջանակներում պայքարել, թե գուցե ինչ-որ փուլում կրկին փողոցում պայքարը շարունակել։ Ով ասաց, որ ազգային ժողովում պայքարը չի կարող և չի զուգորդվում փողոցում պայքարով, մեր խմբակցությունը կազմող կուսակցությունները, թե միասնաբարիվ, թե առանձին-առանձին բազմաթիվ փողոցային փոքր մեծ ակցիաներ են իրականացրել, իրականացնում և իրականացնելու, այնպես որ կամի խնդիր այստեղ չկա, և ազգային ժողովում, և փողոցում, մենք պիտի շարունակենք մեր օրակարգի կարևորագույն և վաստացի հիմնական կետի իրացումը, Նիկոլ Փաշինյանին հրաժարականը և մեր երկրին արժանապատվության վերադարձավորոնք հոմանի շարտահայտություններ են։ Աշխարհի աչքերում այս պահին մենք միակ երկիրն ենք, եթե չասեմ միակ, ապա սակավաթիվ երկրներից մեկն ենք, որը պարտությունից հետո չի փոխել երկրի ղեկավար, ինքն իրեն երկրի ղեկավարի ֆունկցիոնալ ստանձնած մարդու, որտեղ ըստ ցանրության ինքը երկրի ղեկավարը չի։ Այնպես որ մենք խնդիր չունենք հարմարվելու կապիտուլանտի օրակարգին, որտեղ մեր օրակարգը եղել է, կա և կլինի նույնը։